Էլ ցանցերը խլեցին Կարապետյանի ձեռքից։ Խլեցին, որ ինչ անեն։ Ծախենք, ի՞նչ պիտի անեն, էլ իրանց գրպանների համար չէ։ Իա, գիտեն որ խլել են, ինչ պիտի անեն, ինչ իմանանք։ Ունեն ուրիշ ծրագրեր, երևի մի քիչ ասեն, էս երեցինք, հիմա արտաքին պարտք վերցնենք, մի հատ էլ ուրիշ գործենենք, քիչ էներգիան թանկացնենք, թե այսօր իմանալով լուրերից, որ արդեն պիտի Ադրբեջանի հետ այդ հոսանք տանք, վերցնենք կամ չգիտեմ ինչ անենք, տրանզիտը բան չունի, բայց եթե մի երկրից տրանզիտից գոյություն ունի օգուտ մեր պետության շահերի ժողովրդի համար, ես կողմ եմ, կապ չունի թշնամու հետ, թշնամու հետ մենք ուրիշ ձևի կվարվենք, թշնամությունը պատերազմի վտանգը կա, երբևիցե այս թշնամանքը չի կորի։ Եթե մեկը կարող է մոռացել է իր պապերի կոտորածը, ուրեմն ինքը անիմաստ կապրի որպես հայ այս երկրի վրա։ Ես չեմ մոռանա իմ ընկերներին, որոնք իրանց կյանքը առաջի պատերազմին տեր դրին, ազատագրեցին Արցախը եւ հետո մարդիկ զոհվեցին պաշտպանության համար։ Մի ինչ եղավ կառավարական հարցերը, դա մեր մեղքը չէր, այդ կորցրած, այդ մեզի մեր ընկերներին կորցրածի մեղքը չի եղել։ Իրանք հերոսներ են։ Ով մոռանա կամ ուրանա այդ հերոսներին, վերջը պատասխան կտանք մենք հետո։ Ժամանակ կգա։ Ну, եւ հավանական է վաճառեն ուրիշ գնորդի։ Բա, ես շատ լավատես եմ։ Դες կլավացնեն, որ 100%-անոց լույս կունենանք, լույսը կեժնա, էլ կասչենք վառը, մենակ լցով կտակնանք։ Իհարկե ծիծաղ, էսքան տեղը։